Մենք այս հարցը փաստացի քննարկել ենք կարծեմ անցած շաբաթ Փակնիստում, իրականում մի քանի ժամ տևած Փակնիստում, և կարծում եմ այդտեղ այդ առումով դիրքորոշումներ ճշտելու գոնե ինձ համար առանձին հիմնավորումներ ներկայացնելու կարիք չկա։ Ես միայն մեզ հետևող քաղաքացիների և հանրության համար փորձեմ բացատրել, ինչ է կատարվում, ինչ է կատարվել անցած նիստին, ինչ են քննարկում, ինչ են ասում և ինչ են մեզ պատասխանում։ Հայաստան Դաշինքը ներկայացրել հայտարարության նախագիծ, որ առաջարկում է, որ ընդունի խորհրդանը, որտեղ պարզ հիմնականում ասվում է, որ եկեք գծենք խորհրդանի կարմիր գծերը, ասենք, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի կարող լինել, ուժի սպառնալիքով Հայաստանին չեն կարող պարտադրել, որ չհայանպաստ գործընթացներ ուղերձենք միջազգային հանրությանը, որ մեկ անձի վրա գործադրվող ճնշումները արդյունք չեն կարող տալ, որովհետև Հայաստանը խորհրդարանական երկիր է, որովհետև խորհրդանին անցնելու պատճառներից մեկը և ամենահիմնավոր առնվազն իմ ուժի համար հենց այս հանգամանքն էր, և որովհետև պարտադիր չի, որ խորհրդանը լինի գործադիր իշխանության կրցորդ։ Ինչ են մեզ պատասխանում, ասում են, որ մենք դրա կարիքը չենք տեսնում, մենք բացառում ենք, որ Հայաստանի կառավարությունը կգնա նման ճանապարով։ Ես էստեղ շատ բան չունեմ ասելու, նախանձում եմ ձեր հավատին, շարունակեք ձեր վրա վերցնել բեր, որի տակից ես չգիտեմ դուք ոնց եք դուրս գալիս, միայն մի կոչ ունեմ իշխող խմբակցության ներկայացուցիչներին, խնդրում եմ, որպեսի ձեր խմբակցությանը հորդորեք անպայման ներկայանալ արտահերտ նիստին, խնդրում եմ չտապալել այդ նիստը, որպեսի հանրությունը հնարավորություն ունենա այս հարցում լսել բոլորիս դիրքորոշումները և ինքը անի իր եզրահանգումները։ Շնորհակալություն։